Ամեն տարի Հայաստանի Հանրապետական Կուսակցության լորու երիտասարդական թևը կազմակերպում է ծաղկազորյան երրորդյա հավաք, որին մասնակցում են մեծ թվով ուսանողներ, ովքեր հավաքի ընթացքում մասնակից են դառնում բազմաթիվ նախաձեռնությունների, սեմինարների, ունենում են մի շարք հանդիպումներ քաղաքական գործիչների հետ, քննարկում են իրենց հուզող հարցերը եւ այլն։ Այս տարի հանդիպմանը Վանաձորից մասնակցում էր 120 ուսանող, որոնց հետ Վանաձորից հանդիպման մեկնեց տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հանրապետական Կուսակցության առաջին համարմամբ Միկոն Ասլանյանը իր թիմակիցների հետ ջերմ ու անկաշկանդ մթնոլորտում երիտասարդները իրենց հուզող հարցերն ուղղեցին հյուրերին, ստացան սպառիչ պատասխաններ, բայց որտեղ առաջադեմ երիտասարդություն, այնտեղ ազատություն, հանդիպման երկրորդ փուլը լի էր անակնկալներով, նախ Մամիկոն Ասլանյանը սեղանի թենիս խաղաց հյուրընկալողների հետ, հետո բանը հասավ սելֆիին ու այսպես շարունակ, մի խոսքով երիտասարդների հետ հանդիպումը առանց մեկնաբանության։ Վանաձորի ավականի ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակը գլխավորում է Մամիկոն Ասլանյանը։ Ես նախ եկել էի երիտասարդներին տեսնելու եւ մեկ անգամ ասելու, հիշեցնելու, հաստատելու, որ ինձ համար Վանաձորի ապագան կառուցելու գործում ամենասիրելի աջակիցները դրանք երիտասարդներն են, եւ նաեւ եկել էի մի փոքր խոսելու ապագայում երիտասարդական ծրագրերի մասին, հորդորեցի, որպեսզի երիտասարդները լինեն ակտիվ, ապագայում կատարվելիք մեր գործնեության ընթացքում ներկայացնեն այնպիսի ծրագրեր, որոնք ոչ մեկի ծրագրերին նման չլինեն, այսինքն մենք կարողանանք Վանաձոր քաղաքում մտածենք մի ինչ-որ երևույթ, որը կլինի զուտ վանաձորյան, ու ես այդ բեռն ու պատասխանատվություն դրել եմ երիտասարդների վրա։ Իսկ երիտասարդների ինչ տպավորությունը, ես ցնցված եմ։ Մեր ավակ սերնդի ուժն օգտագործենք մեր երիտասարդությանն էլ ավելի հզորացնելու գործում։ Էլ ավելի հզորացնենք մեր երիտասարդությանը եւ զարգտանք քաղաքը ավելի երիտասարդական դարձնելուն։ Մենք բոլոր երիտասարդներով կանգնած ենք Մամիկոն Ասլանյանի կողքը եւ պետք է մեր ամբողջ ուժով մինչեւ վերջ գնանք դեպի Վանաձորի նոր էջը։ Հանդիպման ավարտին երիտասարդները լուսանկարվում են հյուրերի հետ ու վերջիններից բարի ճանապարհ մաղթում դեպի Վանաձոր, որտեղ Մամիկոն Ասլանյանը թիմակիցների հետ շարունակեց քարոզարշավը։ Այստեղ առաջին կանգառը տարոն 4 թաղամասն էր։ Մեքենա շինարարների փողոցում բնակիչները հյուրերին պատմեցին իրենց մտահոգությունների մասին։ Կանգառներ չկան, տրանսպորտը ինչպես հարկն է չի աշխատում, աղբահանությունն էլ կաղում է։ Բնակիչները նշեցին, որ այս խնդիրների լուծման հետ կապված Ասլանյանի հետ մեծ հույսեր են կապում, մյուսները ջրի նման գալիս ու գնում են։ Ասլանյանը այստեղ ընդհատեց բնակիչների խոսքը, իրենց թիմը ավազն է։ Ջուրը ամեն դեպքում իր ճամփով գնալու է, բայց մենք այսօր ջուր չենք, մենք այսօր կանգնած մարդիկ ենք, ջրերը թող գնան, չգիտեմ, ավազը կմնա կամ քարը կմնա, ոչինչ։ Շատ լավ տպավորություններ ունենք, լավ հույսեր ունենք, մեծ հույսեր ենք կապում, որ ամեն ինչ լավ կլինի, ծրագիրը շատ լավն է, մնում է, որ տեսնենք իրականացումը։ Հույսեր շատ ունենք, տպավորություններ առայժմ տպավորությունների հետ կան, կարևոր չէ, ինչքան մեր նպատակներն ու հույսերը արդարանան։ Մենք էլ հույս ունենք, որ աշխատող մարդը ինքը մեր հույսերը կարդարացնի։ Շատ լավ, շատ։ Հույս ունենք, որ քաղաքի բոլոր աշխատանքները ինքը անխափան կկատարի։ Մեծ հույսեր ունենք։ Եթե շատ բաներ կասել, լավն է, որպես ինքը աշխատող մարդ աշխատող։ Հաջորդ հանդիպումը Բելարուսների փողոցում էր, այստեղ եւս Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները ներկայացրեցին նախընտրական ծրագրերը ու լսեցին խնդիրների մասին։ Մամիկոն Ասլանյանը շտապեց տեղեկացնել, որ տարոն 4 թաղամասում մինչև ընտրությունները խաղահրապարակների խնդիր կլուծվի, մնացած բոլոր հարցերը հաջողության հասնելու դեպքում կդրվեն նախ քննարկման, ապա նաեւ լուծման ուղղությամբ քայլեր կձեռնարկվեն։ Ավելի լավ է մտնել նույն իշխանության մեջ, որոշում եմ կայացրել, որ քաղաքականություն եմ մտնում զուտ Վանաձորին ծառայելու համար, ես այլ խնդիր ինձ համար չեմ լուծում, որովհետև ես ինքս ինքնադրսևորվելու նոր ինչ-որ արժևորվելու խնդիրի առաջ չեմ դրել, ես որևէ մեկին ոչ զարմացնող եմ, ոչ էլ ինձ են զարմացնող, ես կուզենայի զարմանք ունենայինք մենք բոլորս միասին, միայն Վանաձորը ավելի բարեկարգ, Վանաձորը գեղեցիկ, գեղազարդ տեսնելուց հետո։ Բնականաբար
դրանք որպիսի չհնչեն, չգիտեմ, իլյուզիաների, հեքիաթների շարքից, ես նաև առարկայական մի շարք ծրագրային առաջարկություններ եւ հայտարարություններ ունեմ ու արել եմ, լսած եք դինեք, որ վերջի 15-20 տարվա մեջ առաջի անգամ միանվագորեն Վանաձոր քաղաքում աննախադեպ ներդրումներ են կատարվելու տնտեսության ու մեր կյանքի տարբեր ոլորտներում։ Նախ ձեզ հետաքրքրող թեմաներից ասեմ, լուծվելու է Վանաձորի ու տարածաշրջանի աղբահանության գլոբալ խնդիրը, սկսած աղբապահոցից եւ վերջացած աղբահանության խնդրով։ Այս հարկի տակ բնակիչները Մամիկոն Ասլանյանին նաև խորհուրդ ունեին, առաջարկում էին աշխատել, ինչպես մարզպետն է աշխատում։ Ասլանյանը ի պատասխան նշեց, որ միասին են աշխատելու հանուն Վանաձորի ու Վանաձորցու բարօրության։ Այդ մարդը այնպիսի աշխատանք կատարեց մեր մարզի, լոռու մարզի համար, որ գովելի է։ Ես խոստանում եմ իր անունից, իր խոսքերն եմ փոխանցում, իդեպ որ Վանաձոր քաղաքում ինչ կատարվել է, ինչ ծախսադրում եղել է Վանաձոր քաղաքում վերջի 15 տարիներին, առաջիկա 5 տարում մենք անելու ենք դրանից շատ։ Այո, հիմա ես ասեմ, մոտարապես սենց ասեմ, որ դուք պատկերացնեք։ Տեղափոխվում ենք դիմաց թաղամաս, մասնավորապես Իսահակյան փողոց, որտեղ Մամիկոն Ասլանյանը հերթով բարևում է թաղամասի բնակիչներին, ապա մեկնարկում է հանդիպումը, ելույթներով հանդես են գալիս ինչպես Մամիկոն Ասլանյանը, այնպես էլ նրա թիմակիցները։ Գլխավոր ասելիքն այն է, որ այս թաղամասում մինչ օրս բազմաթիվ ծրագրեր են կյանքի կոչվել, այսօր դրանք կյանքի կոչող անձինք են հանրապետականի համամասնական ցուցակում, մեծ թիմով ավելին են անելու։ Բազմաթիվ խնդիրներ, որոնք դուք բարձրացրել եք ժամանակին իմարջև, եւ որոշակի խնդիրներ լուծումներ ստացել են, բայց քրոնիկական բազմաթիվ խնդիրներ լուծումներ չեն ստացել։ Ես այժմ ակնկալում եմ այդ խնդիրների տրամաբանական լուծումները հենց այս թիմի միջոցով, ձեր ցավը տանեմ։ Մենք բոլորս լավ գիտենք, որ բոլոր ընտրություններում բոլոր քաղաքական թիմերը գալիս են եւ քիչ թե շատ այստեղի ձայներ են կորզում եւ գնում ժողովուրդ ջան։ Իսկ հարցը առաջանում, ուր են այդ թիմերը, երբ որ հարց է գնում Իսահակյան փողոցի ասֆալտապատման, բազմաբնական շենքերի տանիքների վերանորոգման, վերելակտերի վերանորոգման, խաղահարապարակների կառուցման եւ այլնի վերաբերյալ, ճիշտ է պատասխանը լինում է բյուջեում գումար չկա, բայց ամեն դեպքում ուր են այդ թիմերը։ Գոնե մեկ թիմ ինձ հետ դիներ, ես էլ այսօր ասեի շնորհակալ եմ այդ թիմին, չկան։ Մենք ենք մեր պրոբլեմի տերը։ Ժողովուրդ, սա աննախադեպ ընտրություն է։ Ընտրություն, որտեղ թիմի ցանկացած անդամի հաղթանակը համարվում է թիմային հաղթանակ։ Այսինքն, չկա որ ասեք, բա գիտեք ինչ, Արտյոմ ջան, ես խոստացել եմ մեր Օհանյան Արթուրին, ես իմ ձայնը խոստացել եմ մեր Ալեքսանդր Հարությունյանին, մեր Կարեն Պարավյանին, մնացած Մատինյան Արմենին, բոլոր տղաներին, այդ տղաները հիմա միահամուր մեզ հետ են, եւ տղաները, ովքեր միշտ հարցերը բարձրացրել, ակտիվ հետևողականորեն նայել են մեր Վանաձոր քաղաքի զարգացմանն ու կայացմանը։ Դիմացը համախմբված ու իր տեղանքն ու մտնոլորտը երբեք չփոխող թաղամաս է։ Իսկ դուք ունեք նման հրաշալի տղաներ, ովքեր որ օրնի բուն իրենց աշխատանքով, իրենց աշխատասիրությամբ, հոգատարությամբ միշտ դիմացեցուն, պարուրել են իրենց նման վերաբերմունքով, ու այսօր մենք կարողանում ենք պարզ ճակատ, ես իրենց փոխարեն այսօր կարողանում եմ պարզ ճակատ կանգնել ժողովրդի առջև։ Տպավորություններս ասեմ, շատ մեծ է, շատ հույսով հավատով, ամենակարևորը ինքը ունի այն կրթությունը, որ ի վիճակի կլինի Վանաձորին ղեկավարել։ Շատ գոհ ենք, ես շատ հպարտ կլինեմ, որ ընտրվի Մամիկոն Ասլանյանը։ Ինքը շատ լավ անձնավորություն է և իրա կողակիցները շատ նորմալ մարդիկ են։ Մեր դիմաց թաղամասում Արտյոմը բավականին հզոր մարդ է, բոլորիս հարցերը միանշանակ լուծում է։ Որովհետև մեր քաղաքին պետք է գիտակ, կազմակերպված և վտով մարդ, ասելիքը իր ասի և անելիք անի, գործով, գործով։ Այո, մենք ընտանիքով հանդերձ ստեղ ներկա ենք եւ երկրորդին անգամ համոզվեցինք, որ մեր ընտրությունը ճիշտ է։ Բարձր տպավորություններ, մակարդակով հույսով ենք, որ լավ կլինի ամեն ինչ։
Ամփոփելով հերթական օրը Մամիկոն Ասլանյանը արձանագրում է. Վանաձորցին գնում է դեպի Վանաձորի նորեջը։ Օրեցօր մեծանում է իրենց պատասխանատվությունը, զուգահեռ ուրվագծվում է հաղթանակը, որը քաղաքի առաջընթացի հիմնակարն է լինելու։ Ես հիացած եմ Վանաձորի ժողովրդի քաղաքացիական ակտիվությամբ։ Անկեղծ եմ ասում, օր-օրի ես այդ ոգևորությունը ավելի բարձր որակական նոր աստիճանի վրա եմ տեսնում, քաղաքում արդեն մարդիկ իրար երևի ասելով, մարդիկ կամած շատ մեծ ուժերով, բայց վստահ ուժերով համախմբում են մեր թիմի շուրջը, և ես արդեն տեսնում եմ Վանաձորը նոր էջով բացելու մեր խոստումը։